Համագրոպնական հարցս հետևյալն է. Ինչ եք կարծում Սփյուռքում գտնվող բավականին մասնագետներ ունենք, երիտասարդներ եւ մեծահասակներ, ովքեր ունեն փորձ եւ փորձարու են գործողությունը կատարում Սփյուռքում. Հայաստանը օրենք ունի կամ ընդունելու, որ ասենք կարողանան այդ Սփյուռքի օտարազգիա քաղաքացիություն ունեցողը գա եւ ընդունի աշխատանք, դա առաջի հարցն է. Եվ երկրորդ հարցը, եթե թույլ կտաք, ինչ եք կարծում, ինչ է պետք է անել, որպեսզի մեր արխիվներից, օրինակ Ադրբեջանը շատ է փոխում իր պատմությունը, եւ նկատում ենք, որ այդ պատմությունը փոխելով ինքը մեզ ներկայացնում է, որ ինքը ունեցել է եւ այս եւ մեր արխիվներից մենք կարող ենք հանել այդ բոլոր մեր պատմության դասընթացներ գրքերը եւ ներկայացնել համաշխարհային հանրությանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ես հիմա ուզում էի փնտրեի գտնել նյութը, որ ձեր հարցին շատ առարկայական պատասխան էի։ Մասնագետների հետ կապված դեսպանը հուշեց եւ բոլորդ գիտեք Իգոր ծրագրի մասին, բայց ես դրան չեմ ուզում անդրադառնալ, որովհետեւ ես վերջերս մենք ուրիշ ծրագիր ենք ընդունել, որի մասին ցավոք շատերը չգիտեն եւ ես ուրախ եմ առիթի համար, որ բարձրաձայնեմ։ Մենք ասում ենք, կարող եմ մի քիչ ճշգրտությունը, մի քիչ շեղվեմ ճշգրտությունից, ընդհանուր բովանդակությունը։ Աշխարհի 100 ռեյտինգային բուհերի շրջանավարտ մասնագետներին Հայաստանում աշխատանքի ընդունվելու դեպքում կառավարությունը իրենց աշխատավարձի, այսինքն մասնավոր ընկերությունը, աշխարհի 100 բուհերից որևէ մեկի շրջանավարտ մասնագետա հրավիրում աշխատելու։ Մենք իր աշխատավարձի X%-ը կառավարությունն ա վճարում։ Սա նրա համար, որ մեր ընկերությունները չասեն, որ մենք այդքան փող չունենք, որ լավ մասնագետ բերենք։ Եթե այդ նույն մասնագետը PhD ունի, աշխատավարձի ավելի մեծ տոկոս ա վճարում կառավարությունը։ Եթե այդ PhD ունեցող մասնագետը մի հատ էլ դասավանդում ա Հայաստանի որևէ բուհերից մեկում, կառավարությունը իր աշխատավարձի ավելի մեծ տոկոսա վճարում։ Եվ դուք ասցիք Սփյուռքի, այս առումը գիտեք ազգային ծագումը ինչ կապ ունի։ Մարդը 100 բուհի շրջանավարտ է, ունի PhD եւ դասավանդում է, եթե հայ է շատ ավելի լավ, եթե հայ չի ոչ մի խնդիր, կառավարությունը վճարում է։ Եվ մեր պրոբլեմներից մեկն է նա, որ մենք այս ծրագրերը ընդունում ենք, բայց ոչ բոլոր պոտենցիալ շահառուներն են իմանում դրա մասին, եւ հույս ունեմ այս առիթով նաեւ մեր գործընկերները ավելի մանրամասն այդ ծրագրի մասին կհրապարակեն։ Դրանով ձեր ասած հարցը լուծված է, ու դա նաեւ այն բանի արդյունք է եւ այն բանի շնորհիվ, որ մենք նաեւ այս խոսակցությունները լսում ենք։ Իգոր ծրագիրն էլ է, որ մենք եկել ենք տարբեր համայնքների հետ հանդիպել ենք, ասել են, բա մենք ուզում ենք ներգրավել, այդ ծրագիրը ստեղծել ենք, հետո ասել են, որ այդ ծրագրում բա պետական աշխատավարձերը ցածրեն, ուզում ենք մասնավոր հատվածում ներգրավել, այս ծրագիրն էլ ընդունել ենք մասնավոր հատվածում ներգրավողների համար, ու Հայաստանում զարգացման տասնյակ ծրագրեր կան, եւ այսօր որևէ մեկը, որ ուզման ներգրաված լինել, չի կարող ասել, որ ինքը չի կարող ներգրավել։ Իհարկե կարող է, ես էլ բացարձակ չի, որովհետեւ միշտ չի, որ բոլորի նախասիրությունները կարելի է բավարարել եւ սկզբունքներն են դրվում։ Ներողություն, որն էր երկրորդ հարցը։ Մենք հիմա մեր արխիվների հետ շատ մեծ աշխատանք ենք անում, շատ թեմաների հետ կապված, եւ պետք է նաեւ ուրախությամբ ընդգծեմ, որ բազմաթիվ նյութեր ենք մենք ձեռք բերել, մասնավորապես երբ որ Ադրբեջանը խոսում է իր փախստականների մասին, մենք ուրախությամբ պարզեցինք, որ այդ թեմայի հետ կապված բավականին մեծ տեղեկատվություն կա, այդ թվում այն մասին, թե որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ինչ փոխհատուցումներ ա վճարել ադրբեջանցիներին ժամանակի, եւ նաեւ այն մասին, թե ադրբեջանցիները ինչպես են Հայաստանում իրենց բնակարանները վաճառել կամ փոխանակել եւ թողել հեռացել։ Այո,
arvum așat așchatang, iev urahutyamb em arzanagrel, vor bavakanin mes tvov nyuter kan. Parun Varchapet. Susana Sarkisyan, Sangalyan.